Սուրմալու առևտրի կենտրոնում պայթյունից հետո շարունակում են փակ մնալ տոնավաճարի նաև չվնասված տաղավարները։ Տնտեսվարողներից ով կարողացել է տարածքից հանել է խանութներում մնացած ապրանքը։ Կա արդյոք որևէ ձեռներից, որ բիզնեսն ապահովագրած լիներ պատահարներից, դժբախտ նման դեպքերից հետո գոնե ֆինանսական փոխհատուցում ստանալու նպատակով հայտնի չէ։ Առայժմ չկա նաև գնահատական, թե բուն պայթյունի վայրում կամ հարևանությամբ հարվածային ալիքի ջարդվել ու շարքից դուրս գալու պատճառով նյութական ինչ վնաս են կրել տոնավաճառում աշխատող տնտեսվարողները։ Սուրմալուին վերաբերող ինֆորմացիան առհասարակ բավական քիչ է։ Լուրերի հարցմանի պատասխան Պետեկամուտների կոմիտեից տեղեկացնում են. Տվյալ առևտրի կենտրոնում գործունեությունը իրականացնում առնվազն 453 տնտեսվարող սուբյեկտ։ Խոսքը փոքր թե մեծ այն բիզնեսների մասին է, որոնց ՀԴՄ-ի օգտագործման վայր որպես հարկայինը ֆիքսում է տոնավաճառի հասցեն։ Այս թվի մեջ ի դեպ ներառված չեն տեղի կրպակները, որոնց համար դրամարկային մեքենա ունենալը պարտադիր չէ, ինչպես նաև լոտոյի տոմս կամ սուրճ խաչապուրի վաճառող շրջիկ առևտրականները։ Պեկում առկա տվյալների համաձայն Սուրմալուի տարածքում փող վաստակող տնտեսվարողների հիմնական մասը, մոտ 95%-ը, իր գործունեության տեսակ ոլորտ է նշել մանրածախ և մեծածախ առևտուրը։ Մեկ կազմակերպություն տեղում հանրային սննդի ծառայություն է մատուցում, կա նաև ֆինանսական կառույցի գրասենյակ։ Բոլոր այդ հարկ վճարողների միասին այս տարվա առաջին 6 ամսում հսկիչ դրամարկային մեքենաներով ցույց են տվել 13.708.000.000 դրամ ֆիսկալ հասույթ։ Որքանով է այս թիվն արտացոլում Սուրմալուի իրական շրջանառությունը, դժվար է ասել, քանի որ բոլորին է հայտնի տոնավաճառներում միշտ չէ, որ ՀԴՄ-ը են տպում։ Սրա որ մասն է բաժին ընկնում մանր առևտրականներին, որը տեղում վաճառքի կետ ունեցող խոշոր ներկրողներին կամ տեղական արտադրողներին, թվերը տարանջատված չեն։ Թե ինչ գումարի հարկ է Սուրմալուի տարածքից բյուջե վճարվում, պարզվում է հնարավոր չի ասել, քանի որ հարկային ծրագրերը թույլ չեն տալիս տնտեսվարողի վճարած հարկերն առանձնացնել ըստ գործունեության վայրի, իսկ խոշոր շատ ընկերություններ տոնավաճառում կետ ունենալով հանդերձ ունեն նաև իրենց դիստրիբյուտորական մեծ ցանցերն ու դրանց բոլորի միջոցով արված գործարքների համար հարկը միասնական են վճարում։ Տոնավաճառում աշխատելու համար մարդկանց վճարած վարձակալական գումարների մասին, որպես կազմակերպիչ Սուրմալուի տնօրինության կողմից տոնավաճառում գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտներին այս հունիս ամսվա համար ծառայությունների մատուցման հաշվարկային փաստաթղթերով հայտարարվել է 164 միլիոն դրամ ներառյալ ավելացած արշիքի հարկը։ Առևտրի կենտրոնի կազմակերպիչ Երևանի պահածոների գործարան ընկերության շրջանառության վերաբերյալ տեղեկատվությունը հարկային գաղտնիք է և ենթակա չէ հրապարակման, գրված է Պետեկամուտների կոմիտեի լուրերին տրամադրած տեղեկանքում։ Գաղտնիք չէ ընկերության պետությանը վճարած հարկերի չափը։ Այս հունվարից հունիս այն կազմել է 421 միլիոն դրամի կարգի։ Երևանի պահածոների գործարանը տարվա առաջին կիսամյակի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում 288-րդն է։ Հերմինե Բաղդասարյան, լուրեր։